Chun, zet hem weer iets uit na. Jammer dat ze als dat ze. Wil je nou ikara dat de. Chica inke, wat zijn ze daar kies? De rivier ik wat is koud. Nu in Ampena. Wil ik jammer dat ze nu meekin. Is er daar een gatse? En archevis sara mi kies voor de rivier, maar al lerna. Center, Muzi Motors, Opel, Ginetun, Jeweilen. Immer, Tekvelung, der Bilisanov, Azatutsunov, Echoskov, und Sarah Langi, Vogelsenkel, genau. Dann ein paar Sevanatonen, ist mein Geissensen genug. Warum hat man der Bilisan? Gazprom-ի շենքն է, համատեղ նոր են կառուցել, ու մոտենում ենք քանաքեր գնացող Խաչմերուկին. Վախճանված լամպովի գործարանն է, ես Հոնդայի սերվիսն ունոր, ու ես Խաչմերուկից Թբիլիսյան խճուղին դառնումը Ազատության փողոցը. Ես էլ մոտեցանք Երազի Խաչմերուկին, ես մեկը նախկին ռելեի գործարանն է. Աստեղ իս թեքվենք Բաբայան փողոց, եթե ձախ թեքվենք, ընդեղ ձաղ առանձնատուն էր. Ես աչի վրա էլ կա, բայց համատաբար քիչ. Այս էդ հյուսիսային ճառագայթն է,
տենց գնաս Զարյան փողոց ես դու զգալի, այն Քոչարի շարունակությունը։ Ինձ մեկ Բաբայանով ենք գնում։ Տեսակ սլակ էր Ուկրաինայի դեսպանատուն ձախի վրա։ Այստեղ թեքվենք, այդ դեպի աջ որ գնանք, Քոչար ենք դուրս գալիս, իսկ դեպի ձախ նորից այդ Սարալանջի փողոցն ենք դուրս գալիս, վերջերս եղել եմ ստեղ, այս նոր փողոցը, լրիվ նոր շենքերով ամեն ինչով սահմանը։ Ես աստեղից մտնում ենք այդ փողոց։ Հատկիրացիք, որդեղ ենք, հիմա աստեղից դեպի Ազնավրի կացարանն այն կողմը, մենք սենց են գնում, Սարալանջին զուգահեռ, պաստորին ես շենքերը այն կողմով Սարալանջի վրա են նայում, այս մի շենքի վերևից սա բարձանալու եմ, հատել ընդեղիս տեսարան կնկարեմ։ Այդենց շինարարական վիճակա, այս այդ շենք նարար, այն մասերը հլը հնուց բաները մնաց է, բնականավար, սա մի ակամիս չի մենք մի ձեկանք։ Հեսա նայք ես Սարալանջի փողոցն այդ մեքենաները որ գնում են, ես էլ էտ թաղամասնը, մինչև կոմի տասումները երում են շենքի, ստեր նայք ինչ տունը, բասեին ու ունիվ, են շենքերը Սունդուկյան փողոցի վրայինն են, Կոմիտասի վրայինն են, Քոչարի վրայինն են, հատել ես Հուշարձանը, ու Սարալանջի փողոցի մտտոր, ես էլ են կոմը փողոցի, ես է փողոցի դենում են մեկենաները, կաղաքը ստեղից մի անգամ ծուց եմ տվել, դրամար երևի ավելի հարմար կլնի ես հատված վոտոներ անեմ դնեմ, եթե հետաքրքրի կարակ կանգնացրեք նայեք։ Այստեղ եմ ծնվել ես, այստեղ մեծացել, այս ժուրը խմես արնորա, հազար ճանապարհ ես դու իմ դեմ բացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք, քարդ քարի դեմ շարել, ես հետ հասակ եմ մարել, իմ երևան, դու ամեն։
աչի վրա է ազնվորի կացարանը։ Իսկ մենք սենց դուրս ենք գալիս, մոնումենտի ճանապարհին։ Այն նաև երկու հատ է։ Ես Աշկոմինի հին ճանապարհն է, Հուսագարի Տերյան Աբովյան Խորակ, իսկ ես մեկը նոր ճանապարհն է։ Ես նորով գնում ես Հերացի, հետո Նորք, հին Նորք։ Այսօր վերջացնենք։ Այստեղ երիտասարդության պալատն էր, տեղն էլ չի մնացել։ Բայց մի բան մնացել էր, ոչ մի չկար։ Ես հիմա Թամանյանի կամուրջին ենք մոտենում։ Այս ավրայով ենք անցնում հիմա, ստեղ երկատ գից էր, եթե հիշում եք։ Ու ես դեպի ձախ Նորքնա, ուղիղ Սարիթախ Նոր ճանապարհը, քաղաքին նեղ, երկու տեղանոց ճանապարհը, ու մենք էլ կգնանք հիմա այս ուղղությամբ դուրս գանք Վերսնիկյան փողոցը։ Լավ մնաք, տեսնում ձեզ։ Too far away.